Băbăcan! Băi, Boni! Boni, ești îngearețil, Boni! Et vor mi xuzhan naylandakner. Մենք մտնում ենք գլխավոր մուտքից, հասնում ենք ախրանիկին են եզին, ուտեղից արդեն թեքվում ենք։ Վահակ, այդ պլանը մենք անգիր գիտենք, անցի առաջ։ Պաստու, Բոնի, պաստու։ Պաստու, ասեցա, Բոնի, պաստու։ This time for Africa. Չի ուրի պաչում եմ, չեմ գմուղակի։ Կարվա ես մենակ պաստում։ Ես բակից, բան չեմ հասկանում։ Շարունակությունը դիտե Спасибо, Лавна. Гламур, стильный танц. Вайрах, супер, хишел экелек, а? Каранг, моранг, джанул. Ты серик зангел, хравиде. Молодцы, да, молодцы. А мы, Луис, не торестим, ведь вот моранал глини, лесим. Ничего, ну? Та стари арачи сура, арачи нам кам ботек сарецим. Ой, тишна. Да, спасибо, вас добре. Երկու ամիս առաջ ոտքերս եմ երկարացրել, մեկ է շրթունքներս եմ հաստացրել։ Ոնց է? Մի քիչ պրոֆիլ արա, լսի շատ գլամուրա, տարոսը ոտիկներից։ Դա ուրեմն ինչ են կանգնած, են խոսում, նստենք եկեք։ Այսօր լինելու է շատ լավ օր, ես գիտեմ, ես երազ եմ տեսել։ Նավայտի։ Բաո, բան ես գցնելու։ Աֆիցիանտ, օյ, գախսոն։ Գախսոն։ Всё, эсор, Луизичка и Онна. Будем кеф и кану. Бать, тут наверное. Бай, наверное, да? Мы сейчас пасом лурдем, а сам дэн. Артен стэх гал, инц хамар наверное, чишн асад, мэс наверное, нэр не прочь. Луиз, не зеркали, мы катум кез инч арна. Սկզում մտածեցի Louis Vuitton սոնչկա։ Սպասի մի րոպե, թող օտար մարդիկ գնան, հետո նոր կխոսան։ Դե դավայտի, դավայտի, վերցրեք բակալները, դավայ, ահա, ես քեզ, մի լուշիկ ես քեզ, ես էլ քեզ, դավայտի, զավտրիչույնըք դե։ Happy birthday! Happy birthday! Երեխեք, այսօր Լուիզիչկայի Ոայ, աղջիկներ, նվերներ էլ ալինելու, լուրջ եք ասում, ճիշտ ասած ինձ համար ձեր ներկայություն արդեն մեծ նվեր էր, բայց որ նվեր կա, յանի պրոչ։ Լուիզ, ես երկար եմ մտածում քեզ ինչ առնեմ, մտածեցի Louis Vuitton սոնեջկա առնեմ, ու դաժա առա։ Լուրջ ես ասում։ Բայց ինքան էր սազում եմ են նոր շորիկի հետ, որոշեցի քեզ ուր Спасибо, Джануль. Անպայման հիշացրու քո ծնունդին է, ես են գլամուրն ապաստակ առնեմ։ Լուիզ, իսկ ես մեծ նվերը իմ Մագայի, Մարիշի ու Գայուշի կողմից։ Փոքր կտրոնը մի քանի հոգով որոշել եք նվիրեք, հա։ Բայց դու ասաց ի՞նչ կտրոնը։ Բայց հդմու կտրոնա։ Չէ, դու հարցրու ի՞նչ կտրոնա։ Ի՞նչ կտրոնա։ Այսօր մենք մեր մանիկյուրը, պեդիկյուրը, վիզաժը, մեյքափը արել ենք քո սալոնում։ Մոլացի։ Ապրես, ապրես։ Բրավո։ Спасибо։ Այս անպայման կպահեմ։ Դնեմ շամպայնի տակ, որ չկորի։ Լուիզ, նայեք ես ինչ գժական հեռախոս եմ բերել, երեք Դուբայ։ Լուրջ ես ասում, վայ իմ ուզածնա, սպասիվը մաշուր ես, ինչ կայք նրես, բայց ես չի աշխատում։ Երեք ընկելա, Լուիզ։ Հա, դրա համար չի աշխատում։ Ընգա։
կեղտոտվեց մի քիչ քո շամպունիով լվացել եմ, հիշմես, որ ինձ նվիրել է իշական շամպունը։ Ոչ չանցո։ Մար, արի դու էլ մազերդ ես գույն մի ներքի էլի։ Ինչի լույս բատա։ Լավ, վերջ երեխեք հիմա պարելու ենք։ Սումիչկա։ Բալդինինի բասանոշկաներ։ Չէ։ Քուչից գոտի։ Շանել համար 5։ Հնություն։ Նելուշ, դու չգիտես իմ ամենասիրած ծանելիքը Հերմես։ Լավ երեխեք, այս տարվա իմ պահած նոր կվշուկ կան, թո ձեր համար գաղտնիք մնա։ Լուիզ, իսկ քանի տարեկան դարձար։ Ես այս տարի ես նշում եմ իմ 3-րդ տարի դարձա։ Այդ որ 3-րդ տարին է, այդ պահին փրոշտում է։ Երևի իր տարիքից ալերգիա ունի։ Մարի արձ աղջիկներ։ Վալենտինա։ Բալեֆ։ Լուիզա։ Դուք ծանոթ եք։ Ոնց։ Լուիզ։ Երեխեք ինչ ես պատմել իմ մասին։ Ես ժողովուրդ։ Լուիզայի ամենամոտ ընկերուհին է։ Լուիզա, ուժս։ Աղջիկներ, ամենամոտը որն է, ուղղակի։ Ամենամոտը այն է, որ մենք հենց հիմա միասին ենք ապրում։ Միասին։ Ադեմ, բայց ինչ լավ տորտիկը։ Աֆիցիանտ, ես ես խնդրում եմ, էլի եկեք այս տորտիկը տարեք, էլի այստեղ չենք ուտելու, այս ուղղակի գլամուր տեսքի համար է։ Մենք բոլորը դիետայի վրա ենք։ Բայց մի րոպե մի տարեք, դուք եք դիետայի վրա, ես հո դիետայի վրա չեմ։ Մենք հիմա կզբաղվում ենք իրանով։ Աֆիցիանտ, մի րոպե, ինձ օղի բերեք ու չէ, էլ բան պետք չի, ես տորտիկով կզբաղվեմ այդպես։ Ինչ եք խմում, ժողովուրդ։ Վալենտինա, քեզ մի քիչ ավելի զուտ պահի։ Ասում է այսօր քեֆ ենք անում, հա։ Ահա, ճիշտ ասած, որոշել ենք քեֆ անել։ Դե, չսկսենք։ Վալա, ձեր մակիաժը ո՞ր կոշկակարի մոտ եք արել։ Շատ դուր եք։ Ասեմ, դե եթե Լուիզան ձեզ համար կոշկակար է, ուրեմն ուստա Լուիզի մոտ։ Տղա ջան, որ քեզնից այսքան ներ ստացեմ, դու կգող լինես։ Տղա։ Բայց դեռ որտեղ տղա տեսար։ Չէ, ես կատակով ուղակի բեղեր ենք ո շատ ունի, անդադ ինձ թվում է տղա մարդ։ Այո, ես բեղերի հավաքածու ունեմ։ Դե։ Վալենտինա, մի բան հարցնեմ էլի, ինչի ես եկել, քեզով է հրավիրել ընդհանրապես։ Ոնց։ Նախ ամենամտերիմ ընկերուհիներին չեն հրավիրում, երկրորդ ես չէի կարող բացթողնել նման բացառիկ երևույթը։ Լավ, հասկանալի է, ներում եմ քեզ։ Իսկ նվերը։ Նվեր։ Ինքը նվերը տանը կստանա։ Սյուրպրիզ։ Դե չպարենք մի քիչ։ Լավ, աղջիկներ, որ Վալենտինան ասում է, երևի պարեք։ Այն օղին ինչ եղավ։ Լուիզ, բայց ես ստիլնի ընկերուհիդ մի քիչ անշնորհակալ է, հա, երևում։ Չէ, ինքը անշնորհակալ չի, ուղղակի բնավորությունն է մի քիչ ուրիշ։ Մի քիչ ուրիշ։ Մի քիչ էլ պրիչոսկա։ Բայց երունգները։ Ու մամա ջան, վերջին անգամ վերջին զանգի, տեսնում քերած կարեկցի արել։ Ես
Վերջի զանգ չեմ ունեցել։ Կստացի, վերամետ ինչ, հա? Լավ երեխեք, առաջարկում եմ, եկեք մի փոքր պարենք, թուլանանք, թեթևանանք։ Ինչ կասեք։